Ay, abres, ay, abres. Տատիկներ ու պապիկներ, դուք գիտեք, որ Հոլանդիայի Գադի Նեյշն բարեգործական կազմակերպությունը
հոգացել եմ, որ այսօր ձեր օրը շատ գեղեցիկ, ուրախ, զվարթ, հանգիստ անցկացնենք։ Շնորհակալություն իրանց բոլոր հովանավորներին։ Իրանց էլ ավելի շնորհք, որ կարողանում են բարի գործեր անել եւ մարդկանց սրտերը ուրախացնել։ Շնորհակալություն։ Աշխարհն անցի, Արարատի նման ջերմակ գագաթ չկա, ինչպես անհաս թարքի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում։ Բարևում եմ Գադին Էքշնինել, շնորհակալություն իրանց հովանավորության համար, ովքեր ֆինանսական ներդրում են արել այս բարի գործի մեջ, մեր առատապես ավելացնի ձեր սերմունքը։ Մարդիկ շատ երջանիկ են, եղանակը շատ լավնա։ Աննա ջան, ու մնացած աշխատողներ, ողջունում եմ ձեզ։ Իրականացավ մեր ծրագիր այսօր, ավարտում ենք, ընթացքը լավ կլինի, ավարտում ենք ավելի գեղեցիկ։ Ողջունում ենք աշխարհի բոլոր հայերին։ Դրամադրությունը ո՞նց է։ Ընտիր շատ լավ։ Օհյակապ Ժորժ ջան, դա ամեն ինչ կա, չէ՞։ Հա։ Բոլ կա ամեն ինչ։ Եթե ինչ-որ բան բացի կասես։ Դրամադրությունը ո՞նց է, Ժորժ ջան։ Շատ լավ, շատ լավ։ Խաղալ եմ ես երիտասարդներին, էլ առողջություն, հաջողություն։ Բարեգործին ելեմ։ Մի նեղ մայրիկ ջան,